Men kaçak lüsmen kalpisi bana. Çepeti pahpanenk meraz gayine. Peki pahpanenk verme şakuyta. Voske hoske. U çingdes inçin miştiraz et ait mansin fosumen metel. Mer hacort yüre. Bu yes partsenum em inkiro vore hima kuda estel. Es tarikits arten pahpanum et yev azgayine. Yev amena karevore mşakutin nor şunça talis. Es khtum em hima շատ բարձր ծափարություններով այստեղ ստուդիայում եւ իհարկե հերոստատիտոները եկեք դիմավորենք Աբել Իսրայելը։ Խնդրեմ հարգելի Աբել, խնդրեմ որպեսզի դու ինքդ ներկայացնես քեզ, մի փոքր պատմես քո մասին։ Ես ծնվել եմ Բյուրեղավան քաղաքում, Կոտակի մարզում, 12 տարեկան եմ, հաճախում եմ դպրոց 6-րդ դասարան, 3 տարեկանից դեռ նվագում էի դհոլ, իսկ 6 տարեկանից արդեն ընդունվել եմ երաժշտական դպրոց, հետո մեր դպրոցի տնօրեն Նարինե Զաքարյանը, տեսնելով իմ երաժշտական կրթությունը, մայրիկիս առաջարկեց, որ դհոլի հետ համատեղ հաճախեմ քամանչայի դասերի։ Մայրիկը եկավ տուն, ինձ հայտնեց այդ լուրը, ես ուսումնասիրեցի նվագարանը, լսեցի բազմաթիվ քամանչարների եւ որոշեցի, որ պետք է գնամ։ Բրավո։ Ազախնդրում եմ, ասացիք 6-րդ դասարան, հիմա տերապետում ես արդեն 2 երաժշտական գործիք, որքան հասկացա դհոլ եւ քամանչա։ Ասա խնդրում, իսկ ժամանակ մնում ա դասերը սովորել։ Այո։ Գերազանցիկ ես։ Այո։ Ինչու ասենք քամանչա, այլ ոչ գիտար։ Ինչի դհոլ, այլ ոչ ասենք հարվածային գործիքներ։ Դա մայրիկիս երազանքն էր, որ դառնա ես հայտնի քամանչար։ Իսկ քո երազանքը։ Այո, ինքս դա, որ ես դառնամ հայտնի քամանչար, եւ մայրիկի եւ դասատուի հույսերը արդարացնել։ Իսկ ասա խնդրում եմ, ինչպիսին ես տեսնում քո մոտ ապագան, այսինքն հիմա շուտով դպրոցը կավարտես, երիտասարդ կշարունակես ուսումը, ինչ որ մասնագիտություն կա, որ արդեն նախընտրել ես։ Դե առաջին հերթին ես ուզում եմ դառնալ պատմաբան։ Որ ժամանակահատվածը քեզ համար ավելի հետաքրքիր։ Հայաց պատմության տոհմերից Արտաշեսյանները։ Շատ լավ։ Տեսնում ես ապագան կապած երաշխիքը։ Այո, երբ ես հաճախել եմ Քամանչայի դասերի, միանգամից արդեն գնացել եմ մրցույթների, փառատոնների եւ բերել եմ մրցանակներ, դրա հետ համատեղ նաեւ մեր նվագում եմ մեր Բյուրեղավանի անսամբլով, որ նույնպես բերում եմ մրցանակներ։ Լուսումների եմ մասնակցել։ Այնքան հետաքրքիր, շատ գեղեցիկ, այսա ի՞նչ է, կներկայացնես, սա ի՞նչ։ Մրցանակ է, որը տրվել է Չարենցավան, երբ Չարենցավանում լուսումներ էր, մեր դպրոցում մասնակցել է եւ տրվել են մի քանիսին։ Իսկ մյուսը։ Սա Art Music փառատոնի 2017 թվականին ստացել եմ առաջին մրցանակ։ Այսպիսի գեղեցիկ մեդալ եւ իսկ սա եղել է վերջերս 2018 թվականին Art Music մրցույթում։ Հիմա ես նայում եմ Քամանչային, որ այստեղ դրված է, կան լարեր ու 4 լարը։ Ինչու՞ն ասենք իրեն տարբերությունը մյուս լարային որևէ գործիքից, ասենք ջութակից։ Բոլոր գործիքներն ունեն իրենց դժվարություններն ու հետաքրքրությունը, իր ձայնը, չգիտեմ, երևի տարբերություն չկա, ուղղակի Քամանչան իմ համար ավելի հարազատ է։ Եթե լիներ 3 լար կամ 5 լար, ինչո՞ւ բան փոխվեր։ Ոչ, առաջ մեկտար առաջ եղել է 3 լարը եղել։ Իսկ հետո այն սարքել են 4 լար։ Իսկ գիտես ինչու՞ն է այդ ավելացած լարի նշանակությունը։ Դա արել է Ալեքսանդր Հովանեսյանը, ապրում էր նա Վրաստանում, նրան կոչում էին Սաշա Օգանիսաշվիլի Շիլի, եւ նա տեսավ, որ ջութակը 4 լար է, իսկ նա ջութակը արեր։ Նա ասեց, թող Քամանչանը 4 լար լինի եւ ստեղծեց նոտաները շատացը։ Պարզ է։ Ինձ համար ամենագնահատելին նա է, որ դու
բացի նրանից, որ ասենք նվագում ես, նաև ուսումնասիրել ես քո երաժշտական գործիքը, դա շատ գնահատելի է, ապրես դու այս ծափարությունները քեզ։ Չեմ կարծում, որ այսօր մենակ եկած լինես։ Եկել եմ ծնողներիս հետ, մեր երաժշտական դպրոցի տնօրենը, դասատուն, հարազատները և ընկերները։ Բարի երեկո ձեզ։ Բարև ձեզ։ Դհոլը 3 տարեկանից ասես նվագում եմ։ Մի տարեկան էր, որ իրա մոտ տեսանք երաժշտական ընդունակություններ, 1 տարեկան։ Ռիթմիկ զգացողություններ, չէր թողնում հերոշտատեսության ոչ մի հաղորդում նայենք, հոնգուր-հոնգուր լացեր լինում, անընդհատ երաժշտություն ու ռիթմիկ էր ինքը։ 3 տարեկանում դհոլ ուզեց, փոքրիկ դհոլներից առանք, զբաղվեց, ստացվեց մոտը, 5 տարեկան էր, 5 տարեկան ու կես տարանք դպրոց, դհոլի վարպետ պարոն Ասատրյանը ասեց, դպրոց հաճախելու հետ համահունչ կարելի է երաժշտական գնալ, քանի որ տարաճանաչ չի, այբուբեն չգիտի, բայց համենայն դեպս մի հատ լսենք երեխային։ Լսեց և հաջորդ օրվանից անմիջապես ընդգրկեցին դպրոցում, 2 տարի չանցած Զաքարյան Նարինեն, ծափահարեն Կիրեն, առաջարկեց Քյամանչյան նվագարանը։ Տնօրենին եթե կարելի էր մի հատ, բնականաբար յուրաքանչյուր երեխան ու իր առանձնահատկությունը, ինչով իմ այսօրվա հյուրը աչքին դնում։ Բոլոր բաժիններում ունենք շատ շնորհալի երեխաներ և Աբելը ճիշտ ասած գրեթե բոլորից գաղափար ունի, սակայն Քամանչյան նվագարանը այնքան շուտ յուրացրեց, սիրեց և կարելի ասել արդեն բարձր մակարդակի երաժիշտ է նա համարվում, կարտարում է և վիրտուոզ ստեղծագործություններ, աշուղական, ժողովրդական ամեն ստեղծագործություն շատ հոգեհարազատ արագ ընկալում է, շնորհավորում եմ նրան։ Հա ինչ, ընկերս է։ Ասա խնդրում եմ, դժվար է նվագել, օրինակ ինպես մեկը, որ սովորացնես կնվագի, ինչ ես կարծում։ Ես չգիտեմ, ես էլ սկզբից չէի հավատում, որ ես բարդ գործիքը կարամ նվագեմ, բայց սովորեցի ու… Թույլ տաս նա գործը։ Ինչպես է պետք պահել, որ ճիշտ լինի։ Սաղ ձեռքով եմ դնում, ոտը պետք է։ Ճիշտ եմ դրել։ Աջ ձեռքով աղը, այսպես։ Տստղից, շամատը։ Այս շամատը։ Ահա, այստեղ գաղցուկն էր կա։ Այս երկուսն է։ Երկուսը, Սալ չկուտ։ Բայց դժվար է։ Լսեցիք ստացվեց, էլ է։ Սա իմ նոր երգի սկիզբն էր, լդեր եսքանն եմ գրել, բայց աշխատում եմ, որ վերջացնեմ, քեզ էլ կսովորացնեմ, լավ։ Այսօր այսքանը, շնորհակալություն։ Իսկ օգտվեմ առիթից, որ ընկերներին դհոլն էլ թույլ կտաս։ Աբելյան, իսկ ո՞նց ես իմանում, ասենք այսպես է պետք պահել, թե այսպես։ Տարբերություն չկա, ասա։ Չէ, արի ես տպավորությունը չպճացնեմ, Քյամանչայից հետո, իսկ եթե ինքդ մի փոքր էլ կարող եմ լսել։ Չես, ես խնդրեմ, որպեսի պատրաստվես արդեն քո ելույթին, որպեսի լսենք գեղեցիկ կատարումը, կարող ենք, մենք էլ պատրաստենք, քեզ ճանապարհենք ծափահարություններով։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, սիրելի հեռուստադիտողներ, 12 տարեկան մեր մոլորակի բնակիչ, մշակույթի բազմակի ու
ամենավաստակավոր ապագայում գործիչներից մեկը։ Ձեր բարձր ծափարություններով Աբել Իսրայելյան, Գյուրեղավանից։ Bravo. Շնորհակալություն։ Գիտես, հենց նոր մեզ համար ստեղծեցիք հրաշք։ Ու լսեցինք Սայաթնովա ու հենց Քամանչա ստեղծագործությունը։ Աբել Իսրայելյանին ձեր ծափարությունները։ Բնականաբար նրա ընկերներին ծափարություններ։ Շնորհակալություն։ Բնականաբար Քիչ առաջ մենք տեսանք այ այն մրցանակները, որոնք դու արդեն ունես։ Ու վստահ եմ, որ այդ մրցանակները դեռ լինում են հարյուրավոր, հազարավոր եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Բայց այսօր, եթե դեմ չես, ես է կուզեի մեր մեծ փոքրիկների մոլորակի անունից քեզ նվիրել մեր նվերները, խնդրում եմ բերել։ Շատ հարգելի Աբել, այս գովասանագիրը քոնն է, շնորհավորում եմ։ Քանի որ գործիքը քո ձեռքին է, ես խնդրեմ, որպեսզի մեզ օգնեն սապահեն եւ բնականաբար այս հեքիաթների ժողովածուն քեզ, որպեսզի հեքիաթը միշտ լինի քո կյանքում քեզ հետ։ Բրավո քեզ, ուսանողներին ու քո ուսուցիչներին։ Ճանապարհենք բարձր ծափարություններով Աբելին։
ինձնից դուր է գալիս այն մտնոլորտը, որը տիրում է մեզ մոտ մեր մոլորակի վրա։ Դրա համար բոլոր նրանց, ովքեր հիմա մեզ նայում են, եւ դուք էլ գիտեք, որ կարողանում եք ստեղծագործել, կարողանում եք անել մի բան, որով կարող եք զարմացնել կամ ուղղակի կիսվել որևէ մեկի հետ, անպայման եկեք այստեղ, անպայման եկեք մեր մոլորակ։ Մենք սպասում ենք բոլորին։Շատ սիրելի բարեկամներ, ընդհանրապես ասում եմ, որ կյանքի ամենաերջանիկ տարիները դա մանկության տարիներն են։ Չնայած ավելի շատ մեծերի համար, որովհետև երեխաները միշտ ուզում են մեծանալ։ Այսօր կարող եմ ասել, որ այսքանը կհանդիպենք մեկ շաբաթ հետո նույն վայրում, մեր մոլորակում, նույն ժամին, բայց գիտեք, մեր մոլորակի բնակիչների հետ միասին մենք ժողով արեցինք ու որոշեցինք, որ ձեզ համար սիրելի հեռուստադիտողներ, կպատրաստենք մի անակնկալ։ Այսինքն մենք ձեզ համար պատրաստել ենք գալա համեր, որին կմասնակցեն մեր բոլոր հերոսները, մեր բոլոր բնակիչները, մեր մոլորակի տաղանդները, որոնք կարողանում են անել այն ամենը, ինչը որ մենք չենք կարողանում։ Այդ օրը կհանդիպենք տաղանդին, շնորհքին, կատարյալին, գեղեցիկին, բոլորը կլինեն այստեղ, կլինեն անակնկալներ, կունենանք շատ հետաքրքիր ու շատ հայտի հյուրեր, ու այդ բոլորը հատուկ ձեզ համար, այնպես որ պատրաստ եք, հետևեք մեր մոլորակի և շանթի եթերին, որպեսզի իմանաք, երբ է լինելու այդ համերգը։ Գիտեմ, որ արդեն անհամբեր սպասում եք, այդտենց սպասեք, ձեզ նենց բան է սպասում, նենց բան, որ այո, սենց բան է ձեզ սպասում։ Իսկ այսօր այսքանն էլ կհանդիպենք մեկ շաբաթից նույն վայրում, նույն տեղում, նույն ժամին։ Ցտեսություն։